Պողոս Առաքյալը գնում է հոտեր, չոփեր, ցախա հավաքում, որ բերի կրակ անեմ, ինչ ա լինում, օծը փաթաթվում է Պողոսի ձեռքին ու խայթում է։ Այս կղզու բնակիչները մտածում են, այս ինչ մեղավոր մարդ էր, որ այս ալեկոծությունից ազատվեց, բայց օծը ստեղ չթողեց, որ շունչ քաշի, այս ակուրի կմեռնի, այս Պողոսը փոխանակ մեռնի, ինչ եղավ, թափ տվեց, այս օծը ընկավ կրակի մեջ, վառվեց, իրեն ոչինչ չեղավ, ցեղապետը տարավ իրա հիվանդ հոր մոտ, այս Պողոսը չասես, դու գիտես ես ով եմ, այդ օծը հենց նենց չբան եղավ, այդ թույնը ին վրա ինչ ազդեցություն կթողնի, շատ հասարակ մոտեցավ, աղոթեց, այս հիվանդը բուժվեց, եւ այս կղզու բոլոր բնակիչները նույն այդ մեղավոր ճանաչված Պողոսի նկատմամբ հարգանքով լցվեցին եւ Պողոսի ասացներին ուշադրություն դարձրեցին։ Ինչ է այս պատմությունների արկայությունը, որ Սուրբ Հոգի Աստվածը մեր հասարակ սովորական ապրած կյանքի մեջ, եթե ինքը մեզ հետ է, կարող է շատ մեծ-մեծ գործեր անի, ճիշտ է։ Տեսեք, այս նույն Հովանեսը, չէ՞, ամենափոքրն էր, այնքան փոքր ու հարազատ, որ Սուրբ գրքից կարդում ենք, որ գլուխը դնում էր Հիսուսի կրծքին, Հիսուսին մոտ էր նստում, գիրքն էր նստում, ինչ արեց այս Հովանեսը, այս փոքր Հովանեսը կանգնեց այս ծեր Պետրոսի կողքին ու ասաց, մենք հավասար ենք, մենք մեկը ունենք մեր դիմաց, որ ամեն իշխանությունը ունի երկնքում ու երկրի վրա, եւ մեզ ուղարկել է, որ գնանք, ուր գնանք, ամբողջ աշխարհով մեկ, ինչ անենք, քարոզենք ու ասենք, տեսեք ինչ է ասում, գնացեք, սովորեցրեք բոլոր ազգերին, որ մկրտվեն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, ճիշտ է, եւ պահեն այն ամենը, ինչ ես ձեզ սովորեցրեցի։ Երբեմն մենք գնում ենք բոլոր ազգերին, ասում ենք, մկրտվեք ամենասուրբ երրորդության անունով, մեր երկինք երկիր արարող Աստվածը երեք անձերով է հայտ գալիս, Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, բայց երբեք չենք սովորեցնում պահեք բոլոր այն բաները, որ Հիսուսը մեզ ինչ արեց, պատվիրեց, ինչ պատվիրեց մեզ Հիսուսը, Հիսուսը համար առաջին պատվիրանը ասում է, ես եկել եմ օրենքը ու մարգարեությունները պահելու, ինչ ա օրենքը, որ տեսնենք ով ա մեր Աստվածը, ում պաշտենք ու երկրպակենք, ում անունը պարապտեղը մեր բերանը չառնենք, ում անունով հանկարծ ուրիշ կերպ արանքներով Աստվածներ չսարքենք, չէ՞, հանգստի օրը սուրբ պահենք, պատվենք մեր հորն ու մորը, որ այսօր ամենաթերի պատվիրանն է, էլ չգողանանք, չստենք, չսպանենք, սուտ երդում չանենք եւ ուրիշի ունեցածին չցանկանանք։ Մարգարեություններն ինչեր են, պայմաններով դրված կանոններ, որ եթե մենք պահենք, կապրենք, օրինակ, չար ճամփեքով ասում ամի գնա, որ կյանքի տորերը լավ լինեն, մարգարեությունը, եւ մարգարեությունը մեզ պատմում է, եթե դու իմ խոսքը չհարգես, չար ճամփեքով գնաս, ինչերի կհանդիպես, ճիշտ է թե չէ, եթե դու քո կյանքի ընթացքում, տեսեք, անցնենք նոր ուխտի մարգարեական խոսքին, Պետրոս Առաքյալը մեզ ասում է, հնազանդվեցեք Աստծուն եւ հնազանդվեցեք իրար, իրար ոնց հնազանդվենք, այո, եթե մենք Աստծուն հնազանդվենք, իրար հնազանդվելու ձևերն էլ կսովորենք, չէ՞,
Նայեք, մի այս վերջերում մի գիրք կարդացի, մեկը ասում է, Սատանան ոնց է օգտագործում Հիսուսի խոսքը, որ ասում է, մի երեսի խփում են, շուրտ ուր մյուսն է։ Եվ միշտ բերում է թշնամու հանդեպ այս օրինակն է դնում, թշնամիտ որ գա, այնտեղ գրած չի, որ թշնամիտ գա, ճիշտ է թե չէ։ Ինչի համար, որ կեղծի, որ մենք չկարողանանք Քրիստոսի հարության զորությունը օգտագործենք։ Եվ ուրիշ այս տեսակ շատ օրինակներ կան, ու մենք տեսնում ենք այս զորությունը օգտագործելը իր մեջ ունի և հեշտություն, և դժվարություն։ Ինչի ունի դժվարություն, որովհետև Հիսուսը ասում է, մկրտվեն ամենասուրբ երրորդության անունով և սովորեցրեք, որ պահեն այն ամենը, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, ու ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարի վերջը։ Մենք Հիսուսի պատվերները չենք ուզում պահենք, բայց ուզում ենք զորությունը օգտագործենք, կլինի, չի լինի։ Որովհետև երբ մենք Հիսուսի պատվերները չենք օգտագործում, նրա գերիշխանությունը մեր հանդեպ չենք ընդունում։ Եվ եթե մենք Հիսուսի գերիշխանությունը չենք ընդունում, չենք կարող նրա ունեցածի տերը լինել։ Համաձայն եք թե չէ։ Եվ առաքյալները այս դասը շատ լավ սովորեցին, ամեն բանում պիտի ընդունեն Հիսուսի պատվերները, որ կարողանան ամեն տեղ օգտագործեն Հիսուսի գերիշխանությունը։ Ու մենք տեսնում ենք, որ այս Հիսուսը մինչ խաչելությունը զատիկը պիտի, հին ուխտի զատիկը պիտի ուտեին, չէ։ Ինչ արեց, վերցրեց գինին, ասում է, «Էս իմ նոր ուխտի արյունն է»։ Հա, վերցրեց հացը, ասում է, «Սա իմ մարմինն է»։ Ուրեմն դու նոր ուխտ ես անում մեզ հետ, Հիսուս։ Հա, ատենց ընդունենք, ինչ ուխտ է անում մեզ հետ։ Եվ տեսեք մեր մկրտության բանաձևը ինչ է, որ արյան ուխտ է արել Հիսուսը մեզ հետ։ Ես տալիս եմ իմ կյանքը ձեզ համար, սա գինին որպես իմ արյունը, հացը որպես իմ մարմինը, ես տալիս եմ ձեզ համար փրկագին։ Եվ մենք ինչ ենք անում, երեք անգամ թաղվում ենք ջրի մեջ մկրտությամբ, ընդունում ենք Հիսուսի մահվան կերպարանքը, որից հետո, ոնց որ ինքը հարություն առավ, եթե իրեն հետ մեկ ենք եղել, ուզենք չուզենք հարության զորությունը մեր վրա ներգործում է։ Եվ հարության զորությունն է, որ մեզ բերելով այս պատվիրանապահությանը կհակցնի լրիվ Քրիստոսի ունեցած զորությամբ։ Տեսեք, այսօր մենք վկայության խոսք չունենք, ինչու, որովհետև մեր վկայության խոսքերի մեջ շատ շատերս պիտի պատմենք, որ իմ անճարակությունն եմ տեսել։ Այո, եթե ես Սուրբ Հոգով իմ անճարակությունն եմ տեսել ու պատմեմ, դիմացինիս էլ բժշկություն կլինի։ Մենք ամաչում ենք մեր բացասականը պատմենք։ Եթե մեր բացասականը պատմենք, Աստված մեզ զորություն կտա ու դրականով առաջ կգնանք։ Այո, այս մեծ պահեցողության շրջանում մի ծանր փորձության շրջան էինք գնում։ Մի օր անդրադարձա, որ իմ թշնամին ա դիմացս կանգնած, ինքն ա այս բոլոր բաները իմ գլխին խաղացողը, ո՞նց ա, որ իմ թշնամին կարողանում ա ինձ հաղթի, ես չեմ կարողանում Քրիստոսի զորությամբ իմ թշնամուն հաղթեմ, ո՞նց, հնարավոր ա տենց բան։ Հա, դուք բոլորդ իմ ընկերներն եք, ես լավ գիտեմ, որ բոլորը ունեք այդ վկայությունները, որ այո, մեր թշնամին շատ բան օիններ կարող ա խաղա մեր գլխին, և մենք պարտվենք ոչ թե իրեն հաղթենք։ Ես մի բան տեսա, որ
միշտ իմ թշնամու ուժերը չափում եմ, համեմատում իմ ուժին, ես շատ թույլ եմ իր հանդեպ։ Բայց երբեք իմ թշնամու ուժերը չեմ չափում ու չեմ համեմատում իմ տիրոջ ուժին, չեմ ուզում մտնեմ իմ տիրոջ տնտեսության մեջ ու իր ամբողջ այդ հարության զորությունը, ոնց որ ինքը իր աստվածային անսուտն խոսքով ասում է, ամեն իշխանություն թե երկնքի մեջ, թե երկրի վրա ինձ է տրված, ու ես դա չեմ բանեցնում։ Հազար մեղա Աստծո, Աստված թող մեզ ուժ տա, զորություն տա, շատ քչերդ էիք, որ ասիք, զորություն, այո, Քրիստոսը մենակ մեզ մեղքերի քավություն ու թողություն չի, Քրիստոսը մեզ զորությունը մեղքին, սատանային ու աշխարհին հաղթելու համար։ Եվ տա Աստված 2013 թվականի մարտի 31-ի զատկական տոնի ես հարության պատմությունը հիշելով, մենք հարության զորությունով զինվենք, գնանք մեր թշնամու դեմ միայն իրեն հաղթելու Քրիստոսի զորությունով։ Այս մի պատմություն էլ պատմեմ ու վերջացնեմ, ասում ա Սևանի ավազանում երաշտա լինում։ Մարդիկ մտածում են, որ Սուրբ Խաչ եկեղեցուց, եթե դրոշը, խաչը, այդպես քահանայական դասակարգը դուրս գա, դաշտում ամեն տեղ պտտվի աղոտ քանի, երաշտը կվերջանա։ Մեկ էլ վարդապետը լսում ա, որ ինչ-որ վիճաբանություն կա, ասում ա, այդ ինչ են ժողովուրդը վիճում, ասում են, քուրդ հասոն շատ ա ուզում մոտենա խաչը պաչելու, հայերն էլ ասում են, դու քուրդ ես, մեր հայ խաչից ինչ գործ ունես։ Վարդապետը թափուրը կանգնեցնել ա տալիս, ասում ա, ով ա քուրդ հասոն, թող առաջ գա, ինչ ա եղել հասոյին, մի քանի մարդ հասոյին գրկած բերում են, չոբան հասոն, չոբանության ժամանակ արջի հետ մենամարտից անհամալույց ամնացել։ Այդ օրը, որ լսել ա այդ թափուրի ձայնը, խնդրել ա իրեն ստանեցիներին, եթե ասել ա ինձ հանեք, ես հասնեմ այդ խաչը համբուրեմ, ես էլի իմ ոտի վրա կկանգնեմ, էլի կքայլեմ, հիմա դրանք գրկած բերում են, հասարակությանը ուզում են հրեն, որ մի կողմ գնացեք, հասոյին տանենք, խաչը պաչի, ասում են, հասոն քուրդա, ինչ գործ ունի մեր հայերի խաչից։ Վարդապետը կանգնացնում ա, հասոն գալիս պաչում ա, եվ ի զարմանս խաչի պաշտպան հայերի, քուրդ հասոն էլ կարիք չունի մեկի օգնության, իր ոտքերով քայլելով գնում ա, միայն մի աղաչանքով վարդապետ ասում ա, այս կանը որ արեցիր, այս թափորդ կանգնեցրու, ես մի լավ հոչ ունեմ, բերեմ մատ աղանեմ ես Աստծոն, թող աղկատներն ուտեն ու փառավորեն Աստծոն, որ իմ նման անդամալույց հասոյին էլ ոտի կհանի։ Այսօր գոնե այդ քրդի հավատն Աստված մեզ տա, հա, հայավարի չենք կարողանում, գոնե քրդավարի կարողանանք, խաչին մոտենանք ու այդ հարության զորությունը վայելենք։ Թող միշտ փառավոր մնա մեր խաչը, մանավանդ խաչյալը, որ ամեն զորություն ունի, մենք նրանից ամեն զորություն վերցնենք, զորանանք, հուսանք իրեն, որտեղ նեղը կընկնենք այն լուսնոտ տղայի հոր նման, դառնանք ու ասենք, Քրիստոս, օգնի մեր անհավատությանը, ու կարողանանք այսօրվա աշխարհին վառ օրինակ լինենք, ու բոլորը թող մեզ հետ կարողանան ասեն, Քրիստոս հարյավ իմ մեռելոց, օգնյալ է հարությունը Քրիստոսի, ամեն։ Բայց ամոթելը ասել են, որը հաշվել եմ մոտ 250 կամ ավել անգամ աստվածամոր մասին քարոզ ենք արել, բայց մտածում եմ, մենք իրան ինչքան էլ գովենք, քիչ է, ոնց որ Աստծոն գովես, ինչ էլ ասես, շատ քիչ է, բայց հարցը մի հատ ուրիշ է, ի՞նչն էր նրա գաղտնիքը, հոգևոր ընթացքի գաղտնիքը,
Եվ ես անգամ որ այս երկու տոները կրկնազատիկը եւ հաստորեն սատկի տոնը եւ աստվածամոր ավետման տոնը համընկնում էր ոնց որ աստված մեր սրտի հետ ոնց ամեն անգամվա նման էլի տենց խոսեց այսօր եկեղեցին լսեցինք այնտեղ թե ինչ էր կարդում մենք էլ կարդանք Հանունհոր եւ Որդվո եւ Հոգվուն Սրբո ամեն 6-րդ ամսին Գաբրիել հրեշտակն Աստծո կողմից ուղարկվեց Գալիլեայի Նազարետ կոչվող քաղաքը մի կույսի մոտ որը նշանված էր Դավթի տնից Հովսեփ անունով մեկի հետ կույսի անունը Մարիամ էր Հենց առաջի այս նկարագրությունից մենք հանդիպում ենք Բարթույթի ինչի հենց պետք նշանված կույսը հղիանար եւ կոնֆլիկտ ստեղծել ընտանիքի մեջ ուրեմն կտեսնենք աստվածային ծրագիրը բնավ մեր ծրագրերի հետ կապ չունի աստծո ծրագիրը շատ ուրիշ է մարդու ծրագրից աստծո կատարելության ողորմությունը շատ տարբեր է մարդկային ընկալումից բայց տեսեք ինչ գեղեցիկ բան է ասում Հրեշտակը նրա մոտ գալով ասում է ողջույնով շնորհընկալ կույս Տերը քեզ հետ է օրհնյալ ես դու կանանց մեջ Այս մեծ առաքինությունը կատարելու համար Աստծո մարմնանալու Աստծո որդու մայր դառնալու համար Սուրբ այս կինը կարիք ուներ տարօրինակ ողորմության Նա պետք է լիներ շնորհընկալ մեկը Ես կուզեմ, որ մենք հստակ իրար հետ խոսենք, արդյոք մենք շնորհընկալ չենք, տո բա ինչ ենք, այսօր ոնց որ Ջեման ասեց, բա ինչ ենք, որ շնորհընկալ չենք, այսօրում հարցնես մեր եկեղեցու հավատացյալներից ասում են, բա ոնց, մենք Հիսուսի մարմինն ուտում ենք, արյունը խմում, ասում ենք, դրանից մեջ շնորհքա, մեր Տեր Հիսուս Քրիստոսը շնորհների Գագաթն ու պսակն է, եւ այսօր Աստծո հրեշտակը մոտենալով Մարիամին ասում է, դու շնորհընկալ ես, շնորհները քո մեջդ բռնող պահող մեկն ես, դու սուրբ մեկն ես։ Աստծո մարդուն ինչ է ասում, հլը նայեք այս կնոջը, Ավանդությունն ասում է մոտավորապես մեծահասակ էր ահագին, 15 տարեկան, բայց Աստված ասում է Տերը քո հետ է։ Այսօր Աստված մեզ ավելի ծանր մեծ բաներ է ասում մեզ։ Աստված Էմանուել է մեր հետ, Աստված մեր մեջ է, ուրեմն Աստծո ծրագրի կատարման համար մենք ավելի զորություն պիտի ունենանք։ Մի քիչ դժվարիս է գալի ես համեմատումը, բայց մենք եկեք հլը տեսնենք, թե ուր ա դրել մեզ Աստված, ինչ նպատակ, ինչ նպատակների իրագործում ունի մեր հետ, իսկ ինչ ենք անում մենք։ Ուրեմն եթե որևէ մեկը Աստվածամորը կարող է սիրել, մեծարել, օրհնել, գովել, միշտ պետք է մտածի, թե ինքը ինչ ունի, ինքը ինչ առավելություն ունի, ինչպես կարող է ծառայել տիրոջը, օրհնյալ ես դու կանանց մեծ։ Եվ երբ տեսավ նրան, շփոթվեց նրա ասածից ու մտածում էր, թե ինչ է նշանակում այս ողջույնը։ Հրեշտակն ասաց նրան, մի վախեցիր Մարիամ, որովհետև Աստծո մոտ շնոր գտար։ Ահա կհղիանաս, որդի կծնես, նրա անունը Հիսուս կդնես, նա մեծ կլինի, բարձրյալի որդի կկոչվի, և Տեր Աստված նրան կտա իր հոր Դավթի գահը, և նա հավիտյան կթագավորի Հակոբի տան վրա, նրա թագավորությունը վախճան չի ունենա։ Պատկերացրեք, այս բանը գանց ես ասեմ։ Մարիամը շատ բնական մի բան է ասում, տեսեք ինչ ասում։ Մարիամն ասաց հրեշտակին, ինչպես կլինի դա, քանի որ ես տղամարդ չեմ ճանաչում։ Մենք երբեմն նույն հարցով մոտենում ենք Աստծուն։ Այսօր ոնց որ մեր քույրը քարոզի ժամանակ ասեց,
Աստված չի ասել եկեք նստեք իրարով զմայլվեք, ասում է գնացեք ավետարանը քարոզեք, գնացեք սովորեցրեք, գնացեք աշակերտ դարձրեք, գնացեք սովորեցրեք մարդկանց մկրտվելը, հիշում եք, Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով։ Եվ ես բաները անելու համար, ես ընդու ով ենք, խեղճ ու կրակ մարդ, ոնց պտի անենք, և ինչ ասում Աստված մեր մորը Մարիամին, Ես քեզ ասում եմ մենակ չեմ թողնի, Սուրբ Հոգին կգա քո վրա, բարձրալի զորությունը քո վրա հովանի կլինի, քեզնից ծնվածը սուրբ կլինի, կկոչվի Աստծո որդի։ Տեսեք, Աստված ինչ մեծ խոստումներ ունի մեզ, Աստված ինչ մեծ խոստում ունի բոլորիս, ամեն մեկիս յուրաքանչյուրից Աստված հսկա խոստումներ ունի, նա մեզ ասում է, որ մենք ընտրված ենք Աստծո շնորներով լցվելու համար, նա ասում է, որ բոլորս աշխարհ ենք եկել ոչ թե մեռնելու համար, որպեսզի Աստծո ծրագիրը, նպատակները մեր միջոցով իգործվեն։ Հիմա ես նույն բանը Մարիամը համոզվում է, որ տիեզերքը ստեղծողի զորությունը այլևս իրեն հետ է, ինքը այդ զորությունով պիտի ապրի։ Եվ բնական ինչպես, բա ես ինչ պիտի անեմ։ Միշտ հիշելու բանը ես զրույցի մեջ սա է, Աստծո համար անկարելի բան չկա։ Մենք մեր ուղեղները մի քիչ հանդարտեցնենք հիմա, հլը հանգստանանք, հլը հանգստացվենք, հլը Աստծուն ասենք, Տեր Աստված, ես բորբոքումը, ես մտքերս մի հատ դանդաղեցրու, և լսենք Աստծու խոսքը, Աստծու համար անկարելի բան չկա։ Եվ ես գործադրումը, որ մեր միջոցով պետք է արվի, ինչ պիտի անենք մենք։ Մարիամն ասաց, ահա տիրոջ աղախինն եմ, թող ինձ քո ասացի պես լինի, հրեշտակը գնաց մուտից։ Ես թվում է, մենք մեծ գործեր պիտի անենք, ուխտը, որ այդ ծրագիրն ու նպատակը իրագործվի մարդկային տկար մարմնի մեջ, շատ պարզ է, ես քո աղախինն եմ, ես քո ծառան եմ։ Հիմա այդքան ծառա մարակ շատ այդքան էլ տարածված չի, բայց ես ձեզ ասեմ, ծառաները շատ կարևոր գործ ունեն, եթե Տերը մի բան ասելա չանի, կամ կսպանեին, կամ գործից կհանեին։ Երկրորդ, ծառաները պարտավոր էին տիրոջ չասած բաները չանել։ Ուրեմն պատգամը հիշելը շատ հեշտ էր, մենք շնոր ընկալենք, Աստված մեր մեջ է, Քրիստոս իր զորությամբ, իր հարության զորությունով ապրում է մեր մեջ, մի պայման էլ կա, որ մենք տիրոջ աղախինը լինենք։ Եվ հրեշտակը թողեց գնաց, էլ բան պետք չեր, նրա բերանից դուրս էր եկել ուխտը հաստատող, կնքող և ուխտի զորությանը նպաստող ամեն կարևոր բան։ Եվ հրեշտակը գնաց նրա մոտից։ Մեզ թվում է, երբեմն մենք պատմում ենք, թե ինչ երկնքում փառք ունի Աստվածամայրը, նայում ես այդ տեսիլ տեսնողներին, հայտնություններ ունեցողներին, նրա փառքը տիեզերական է, և այդպես է, բայց հլը նայեք երկրի վրա ինչ է քաշե, մի հատ բանը ասե, ես տիրոջ աղախինն եմ, Աստված ասես, թե իմ աղախինն ես, տես ընտանիքիդ մեջ ինչ պրոբլեմներ ու խնդիրներ կստանա, նշանացնեք, ով ասեց, այ մարդ, ես արդար մարդ եմ, վախնում եմ, ապացույց չունեմ, որ դու վատ բան ես արել, թող գնա, հիշում եք այդ տեղը, որտեղ ապացույց չուներ, մենք շատ անգամ սրանից նրանից բաներ ենք լսում, ինքան ենք հավատում այդ հիմար խոսքերին, բայց Հովսեփը արդար մարդ էր, ինքը ստույգ
որևէ փաստ չուներ, ինքը տեսնում էր, որ հղի է, փաստ չունի, որ անառակություն արե, սա նրա արդար լինելն էր. Մենք շատ զգուշ պիտի ապրենք ավետարանը, նմանանք մարդկանց հանդեպ ավելորդ խոսքերից, ավելորդ զրույցներից, ավելորդ բամբասանքներից պիտի զգուշանանք ու փախնենք, որովհետև մենք Աստծո ծառաներն ենք, որովհետև Աստված ուզում է մեզ օգտագործի, Աստված չի ուզում, որ մենք սխալ բաներ անենք. Եվ երբ որ Աստված այս բանը թույլ տվեց, Հոսեփը փոխվեց. Դուք ոչ մի տեղ չեք կարդա, որ աստվածամայրը ասեց, է, Հովսեփ, բա դու իմանաս, ես սով եմ, ես տիեզերքում փայլելու եմ աստղերի նման, իմ ոտքերի տակ լուսին նալնելու, գլխիս վրա 12 աստղեր, բան չասեց, սուս մնաց, երբ որ ինքը սուս մնաց, լուր մնաց, հանդարտ մնաց, Աստված սկսեց ներգործել Հովսեփի հետ եւ սրբերից մեծագույնը դարձավ Հովսեփը։ Ինչի համար 4 անգամ Աստծո հայտնությունը ունեցավ եւ կարողացավ հնազանդվել այն տեսիլքներին ու հրամաններին, որ Աստծուց առնում էր։ Հաջորդը, ուզում եմ չերկարացնեմ, որ կարևոր մի բան Աստվածամոր կյանքի մեջ։ Երբ որ մարդը մարդուն հանդիպում է նամանավանդ ազգականին, չես կարա ասես բարև չեմ տալի, հրեական պանով էլ ինչ էին ասում, շալոմ ալեհեմ, իրար բարև էին տալի, հիշում եք, չէ, բարև, դրանից հասարակ քաղաքավարությունը, մարդկությունը, Աստված պահանջում էր, որ մարդը մարդուն տեսներ, ասեր բարև. Եվ տեսեք ես մարդը, որ հրեշտակից պատգամ առնում, որ իր ազգականը, Եղիսաբեթը, հղի է, որ ամուլ էր, երեխա չեր ունենում, և հղիության մեջ էր, բարդույթների ենթակա, ես մարդը գնում է Եղիսաբեթի մոտ, և ասում է, բարև։ Եկ երբեմն մարդկանց ենք հանդիպում, որ ասում է, Արի 10 ժամ բաթան աղոթենք, հետո ձերքերս դնեմ քո վրա, բորամ ճման, որ սուտ հոգեով լսվես։ Ինչ։ Ատեն ծակերած ամենտանը։ Երբ որ ես Եղիսաբեթի մոտ գնաց, ես Եղիսաբեթը հետաքրքիր հայտարարություն արեց։ Ասես դու իմ տիրոջ Աստծո մայրն ես, տիրամայր բառը Եղիսաբեթն առաջինը դավան է, Աստվածամայր, տիրամայր։ Եվ ես բանը տարօրինակ մի վիճակ բերեց ավետարանում, Եղիսաբեթը և նրա մեջ եղող, ներսը եղող Հովանես Մկրտիչը Սուրբ Հոգեով լցվեցին։ Մարդիկ երբեմն, այս խոսքը ձեզ շատ ենք պատմում, մարդիկ երբեմն բացատրություններ են ուզում տան, քանի տարեկան մկրտվենք, քանի տարեկան երեխուն պետք է մկրտես, մեր եկեղեցին ասում է, կարդացել եք, չէ՞ ավետարանը, 8 օրականից կարաք մկրտեք, մարդիկ ասում են, բա երեխեն ինչ է հասկանում, մենք էլ ասում ենք, բա մեծերը ինչ են հասկանում, հա, հա, ինչ, իսկ ես ձեզ ավելի մի բան ասեմ, բա այդ մոր փորի մեջ Հովանես Մկրտիչը ինչ էր հասկանում, որ Աստծո հոգիով լցվեց, երբ որ մտածողություն ես առաջարկում, մենք էլ ենք առաջարկում, ուրեմն մենք դի շատ ու շատ իրեր ենք, մի օր մեկը եկավ ինձ մի հատ հարց տվեց, ասեց այդ ճիշտ է, որ վեապարը ձեզ օրհնելա, ես ասի հա, ասեցի, բայց ասեց ես լսել եմ, որ վերջի օրերի մեջ աորն է, եվ որ հիվանդ էր, ասեց հարցը դու քննել ես ինչ-որ մարդկանց, թե ուրիշներից լսել ես, կարմրեց, ամաչեց, ասեց խեսը տենց ասեմ, ասի ոտև դու հարցը չես քննել,
Vaskin veaparı mez orhnela 63 tvin 1900 orhnela 80 tvin anzam yes em ege jemana ege ev aylen ya ha asi uremen du baner es khosum vor ches knne Ure vtangavor martik kan mer kokhkere martik vor baner en khosum hich teghyak chen Անցյալօրը այս եղբարակցության պատմությունը որ գրեց, կարդացի Գեորգիի Գեորգ կաթողիկոսի օրհնությունն եմ քթե 1930 թվին։ Հա ի՞նչ կա։ Ուրեմն երբ որ մարդը խոսում է, ուրիշների ասածով է խոսում, ինքը չի նստեք քննել, իրան բնա ոչ մի բան հետաքրքիր չի։ Սրանք Աստծո ծրագրերը խափանող մարդիկ են։ Սրանք հատուկ մարդիկ են, որպեսզի քայքայեն Աստծո տնտեսությունը, քայքայեն ձեր միտքը, սիրտը և հեռացնեն Աստծո ճանապարհներից։ Մի պատգամ էլ եմ ուզում Աստվածամորից հիշացնեմ այս սուրբ օրվա առիթով, երբ որ Աստվածամոր ավետման օրն է։ Երբ որ Հիսուսը մեծացավ 30 տարի Աստվածամայրը ոչ իր երեխուն գովեց, ինչը գովի, ինքն է այդ երեխով փրկիչ քթել, ինքն է այդ երեխով ուրախացել, ոտև այդ երեխեն իր երեխեն, արտիեզերքը ստեղծող, մարդը ստեղծող Աստված էր մարմնով հայտնված։ Եվ տեսեք ինչ անում, առաջնորդությունը, Աստվածային առաջնորդությունը երկու բան արեց։ 40-ը պետք է գնան տաճար, ոչ ոք իրան չի ասում գնա տաճար, բայց Աստծո օրենքը պատվիրանը պահանջում է եւ գնում են։ Ու Աստված ընդեջ ժամադրել էր հսկա մարդկանց, ոնց որ Իսրայելում հայտնի Սիմոն ծերունին, մարդ, որ Աստծուց պատգամ էր ստացել, դու պիտի չմեռնես, մինչև Քրիստոսին տեսնես։ Եվ այս մարդը, այս փոքր երեխուն, գրկեց ու կպցրեց իր սրտին և ասեց, Տեր Աստված, ես արդեն պատրաստ եմ մեռնելու, ինչպես եղավ այդ ժամադրությունը։ Եվ այդ նույն րոպեին ընդեղ էր հայտնվել նաև Աննա Մարգարեուհին, որ Աստծո մեծամեծ բաներ էր խոսում ու Իսրայելին ամբողջ Երուսաղեմին պատրաստում էր, «Ես երեխեն Աստծո միածին որդին է, Քրիստոսն է, որ պիտի գա, որ պիտի գա ու մեզ մահվան ճիրաններից ազատի, պիտի գա և սատանայի ստրկությունից ազատի, պիտի գա և աշխարհային օրենքներից մեզ պիտի ազատի»։ Եվ այսօր ես նույն պատգամը հնչում է մեր ականջներին, սիրելիներ, մենք պիտի մեղքի ձերբազատված ապրենք Աստծո որդու Հիսուս Քրիստոսի զորությունով։ Սիրելիներ, մենք պիտի սատանային հակառակ մնանք, նա մեզանից պիտի փախչի, մենք կարող ենք Աստծոն մոտենալ և կմոտենա Տերը մեզ, փառք Աստծո։ Այս նույն պատգամը այսօր էլ իրական է մեր բոլորի մեջ, այս պատգամը մեզ հնչեցնում և ասում է, մի խապտնվեք այս աշխարհի համակարգերով, մի խապտնվեք հեռուստացույցի սերիալներով, հիմար-հիմար խոսքեր լսելով, ապուշ-ապուշ բաներով ձեր ուղեղը քայքայելով, որոնք որդի նման, ճիճուների նման ուտում են ձեր ուղեղը և սննկացնում ձեր քրիստոնեական կյանքը։ Հապա Սուրբ Հոգեով լցվեք, Աստծո զորությունով լցվեք և այս աշխարհի համակարգից դուրս եկեք, որտեղ այս աշխարհը իր ամբողջությամբ չի սիրում Քրիստոսին, երբ որ նրանք տեսնեն Քրիստոսին, նույն ձևով խաչը կհանեն, ինչպես 2000 տարի առաջ։ Տերը թող մեզ օրհնի։ Բայց մի պատգամ էլ կա Աստվածամոր մասին, որ ցնցող է, կարճ, մի նախադասություն։ Երբ այդ Կանայի քաղաքում հարսանիք էր և գինին վերջացել էր, Աստվածածինը մի բան ասեց, և այսօր մենք եթե դրանով շարժվենք, Աստծո զորությունը ես ձեզ խոստանում եմ, ոչ մեկիցը չի պակասի։ Աստվածամայրը մեզ ասեց, Հիսուսը ինչ ասի, ինչ արեք,
Հիսուսը ինչ ասի, արեք։ Չի ասում Հիսուսն ինչ ասի, լսեք, գնացեք ուրիշներին պատմեք։ Հիսուսը ինչ հրամայում է, ինչ կարգադրում է, արեք։ Այսօր Աստծո զորությունը նույնն է։ Աստծո զորությունը չի պակասել։ Ուրեմն մենք նորոգենք այս սուրբ օրը, Աստծո ուխտը մեր սրտերի մեջ, օրհնենք, գովենք, փառավորենք իր սուրբ անունը եւ ասենք, ով Տեր Աստված, օգնի մեզ, Աստվածամոր ես պատգամը, քո սուրբ պատգամը, ավետարանի պատգամը հավատքով ապրելու մեզ շնորհքարա։ Անենք Քրիստոսի պատվիրանը, անենք ու գործադրենք այս աշխարում այն բաները, ինչ որ Աստված է մեզ խոստացել։ Ամեն։